snizit domeniumën. Так? Այսօր Նինոց Մինդայի հանրային առողջապահության կենտրոնի կողմից իրականացվեց ստուգում քաղաքի թիվ 2 դպրոցում։ Կենտրոնի տնօրենը եւ 2 աշխատակիցները շրջայց կատարեցին դպրոցի ողջ տարածքում։ Բազելու թե ինչքանով է պահպանվում սանիտարահիգենիկ պայմանները սկսած դասարաններից մինչև զուգարանները։ Նախկինում մենք մինչև այս էպիդեմիան միասին ամբողջ հրայանի դպրոցները այցելել ենք սանիտարական վիճակի ստուգման համար, աշակերտները, դպրոցը, իրենց պայմանները, սանանգույցները, դպրոցի ընդհանուր վիճակը, հաճախումները, այսօր ևս նույն նպատակով էինք գնացել, համեն մեզ համար, ձեզ համար, բոլորիս համար ուրախալի էր, որ կորոնայի, այդպես ասած, այն մեծ վտանգը էլ չկա, նույնիսկ բաժամունքը նախորդ օրվանից արդեն փակվեց, հետագայում ինչպես կընթանա, դա իմ խնդիրը չի, բայց դա շատ լավ, ուրախալի դեպքը, լուր է բոլորիս համար, մեր քաղաքացիներիս, առավելովս բժիշկների, դպրոցներին էլ իրենց տուժվածություն ունեցան աշխատանքի օնլայն և ստացիոնար կազմակերպման հետ կապված աշակերտները մասնակիորեն տուժեցին, դե ինչ անենք, էպիդեմիա է։ Էլի բարևոք էր ընդհանուր առմամբ մեր շրջանում ինչ, որ ինչպես որ ընթացավ, ինչ որ կատարվեց, բարևոք էր։ Մահացու դեպքերը քիչ էին, ճարել դեպք համարյա չունեցանք, տեսանք, թե ինչպես բժշկական ողջ կոլեկտիվը շրջանի մունիցիպալ իշխանության հետ միասին, ինչպես կարողացավ պայքարել էպիդեմիայի դժվար պահին միասին, համակցված, համահնչուն, դա էր ընդգծելի։ Դպրոցի միջանցքում տեղադրված են ախտահանիչ նյութերով լցված սրվակներ։ Դասարաններում աշակերտները նստած էին բժշկական դիմակներով, բացի այդ պահպանված էր սոցիալական 1 մետր հեռավորությունը։ Ինչ վերաբերում է զուգարանների մաքրությանը, ապա այստեղ նույնպես տիրում էր մաքրություն, մանավանդ որ այս կրթօջախը սպասարկում էր հերթափող աշակերտների։ Հիմա այսօր մենք տեսանք, որ դպրոցները ելի կարծես թե նույն ձևով պատրաստ էին աշակերտներն ընդունելու, մեր խնդիրն էր բացականները այն ազդեցությունից հետո կային թե չէ, եզակի դեպքեր էին, մաքրությունը բավարար, ճիշտ է, դպրոցների մեջ տարբերություն կա մաքրության աստիճանի սանիտարական առումով, բայց ընդհանուր առմամբ բավարար էր։ Կարծում եմ հետագայում ավելի լավ կլինի, մեր համայցերը ավելի հաջախակի կլինեն։ Ճանապարհները մի քիչ խնդիր են, բայց աստիճանաբար խոմսա ինչ էլ որ էլ է, արդեն գարնանային ամիս է, անպայման մեր ընթացքը կշարունակվի, աշխատանք, որը կապված է սանիտարական վիճակը դպրոցներում, կարելի այդպես վերնագրել, և աշակերտների հաճախումը հիվանդացության տոկոս կկազմի, թե չէ, եթե բացականներ կան, այնտեղ էլ զգուշացրենք տեղն ու տեղը, որ եթե հանկարծ ինչ-որ մեկը մտածի, որ դասի չգնալով, հիվանդ ձևանալով հարցերը կլուծվի, այդպես չի եղնի, որովհետև մենք պլանի մեջ ունենք, եթե դպրոցը բժիշկ ունի, բժիշկներից ստույգանանք, եթե չէ, կարող ենք մի քանի ընտանիք էլ այցելել, տեսնել, դա իրականության համապատասխանում է, կամ ինչով կարող ենք օգնել տեղում, եթե հանկարծ հիվանդ լինի, դա էր նպատակը։ Այս պահի դրությամբ առաջի օրվա համար բավականին լավ էր, տպավորիչ էր։ Ինչպես տեղեկացրեց ՀԱԿ-ի տնօրեն Տիգրան Եղոյանը, նմանատիպ այցելություններ պետք է իրականացվեն շրջանի բոլոր գյուղերի դպրոցներում։